yapar canım şimdi. Hacı Korkut Şentem kokeli şu. Это ваката я рекап сюрприз. А в Бовче старацку, он балкон на ногу. А че что балкон, а? Пагели на балкон. Я так лаката. А бачете, или бы балкон из бачи, да лишамут не ка. Вот шенкрон скара, не бы лишамут. А он че кукет кукет. Шенки меш пишу, да. Бай, баграф, а да, или бери клам. Դե քվադրատներն եմ ասում, իրանք ոնց որ թե շենք ա եղել, փոքր է, շենքը կարել է։ Այդ պատուհաններն կարող ա հետո են բացել, շենքը տանելուց հետո։ Այդ մենք նոր սերվիամին կխնդրենք կգրի, եթե իհարկե հիշում ա։ Չար ոնց թասի դուք ցեսի։ Իհարկե հիշում, այնքան ինչ գիտում։ Հա, ինչպես տպավորություն ա։ Հիմա դիմանաստեղ ենք եղել, իրան չենք հանդիպել, նեղանալու է։ Արի ես վիդեոն չդնեմ։ Սիրում Վակա, չէ՞։ Հա, ինչու լավն են Վակերը։ Տարիներ էր իրանց Վակը գովում, բայց ես չեմ կարող որոշել որն ա։ Ասում ես ասեց Բելինսկի դպրոցի դիմացը։ Դիմացը, հա։ Դատարանի կողքը, բայց դատարանը սա է։ Հա, Բելինսկի դպրոցը էլ չկա։ Բարև է Կարեն։ Անպայման։ Կարեն, բարև։ Ողջույն Կարեն ջան։ Ես էլ ոնց որ լավ չեմ։ Ինչ աշխատ։ Երևանի նախաձեռնությունների ճաշման։ Բայց նա իշտեղ էլ նստարաններ կան անայդ։ Ա, այն դիմացում է շատ ուշադրություն։ Ա, ճիշտ է, այնտեղ մի հատ կին էր նստած։ Վայ, սիրուն արնամենտը, լարինա է։ Երևանի ինչ է։ Դավիթ Վարդ Չական Շրջան, հա, այս Ղավարի աշխատակա։ Հա, հին լեզվով ասած ռայկոմն է։ Հերթական նորմալ տեսքով բակ։ Ու հերթական դատար շենք։ Աշխատող Ամենի շուտ տարածք, չէ՞ ապրում։ Դե պաստորին հա տարածք է ստացվում։ Ճիշտ է։ Այնտեղից այն փողոցը ո՞նց է, դելի չեմ հիշում։ Մայիսի 9-ը, հա։ Ո՞նց որ, հա, մյուսը որտեղ մանթաշում է։ Այսինքն առաջվա կաշվում է, մյուսը բայց։ Սա է աձև հաշմերի պատել։ Աստորեն թաղապետարանը իրա համար նստարաններ դրել է։ Արջին բանկը իրա համար է դրել։ Ես փողոցն է գյոզերև մնացել է Ֆրունզեի փողոց։ Ես ուզում եմ հարցնել, ինչ սա մնացել է, իսկ Ալեկ Կաշիվոյ հանել է։ Ինչ պրինցիպով աստեղ։ Կաշիվոյը սաղ նկատում եմ։ Շուտով իհարկե ավելի լավ անում։ Չէ՞։ Հա, դեկորելու չի փողոցի անունը։ Մաշինը ի՞նչ։ Կասկածելի պերսոնաժ։ Դե հիմա դա կասկածելի, այո, բայց այն ժամանակ։ Իսա հնարած։ Մոլոդայ դվարձը։ Ես եմ մեր ճաշակով։ Չէ, բայց ես մեջտեղ եմ, ես ամիս եմ վաճառում։ Սոյկաս Մադիմյանսկային եմ հանեցին, ես ինչից ունի, թշնամի։ Ես իմ ով էր հնարի այն ու տեկրենց։ Չկաշ կգես է հնարի։ Ես ունակ իրդունի, որ իստյա Սոյի շուրի։ Եվ բայր ուտիրի, մայր Բայց գիրքը էլ չի նշանակում, որ իրանք կան։
հայացքության սրա կթանք, դեղատուն կթանք։ Դե բանկերը հենա իրար հետևից են կողմ է։ Միատը դեղատուն անդեղա։ Այդ որ կասմը գինասկեին հավատար ունդում էի պարձյա, չէ։ Այդ կոնեկտական են չեմ եղել։ Այսինքն ինչ, դու էլ չես եղել։ Հավանադեպս Կասմածյանսկային հավատում ես։ Հաշիվոյի հետ միասին։ Դե պիոներ եղել ես, չէ։ Այդ վախտել խրոցրել են։ Արձնաս, մանկությունով, լենին է ընգերույն ես, սիրուն ես, հատենց բան են ասում, հեծ ասակը չի կարա սիրուն էլ, ես ինչ էր ես ասում, այս են ժամանակես առաջիկը չի հիրով դասարան բաբուշկար են։ Հիմա մեր թորները, դե ճիշտ է մեր ձեռները, դա մենք իրանց համար տատիկ պապիկ ենք, ինչքան են մենք։ Անայ ջան, հասանք։ Դա չլինի իրանց համար, մեկա, մեծ հասանք։ Դե ձմեր պապին շատ սիմպատիշնի։ Դե սիմպատիշնի։ Ենա Բելինսկի ներելաց, ես նստարաններից իմացա, որ դպրոց ենք ասել են, անհետու այդ նստարանը հնդգրել հաղապետարանը, ոնց են ասել։ Ստեղ ծուրպաններ են։ Հա, ծաղիկի խանութն է բանարել։ Ոնց են ասել, շռայլություն։ Հա, գնանայի։ Ոնց ես, որաց անում է։ Լանդիշը։ Լանդիշը, չէ, այդ լանդիշը չեմ մերջում։ Լավ, մատի հարցրով, ես սպասում։ Սա, բայց շատ տխուր վիճակին ասաց։ Այո, չեն հնացել է։ Մստի լավ չեք նայել լանդիշը։ Չէ, երկար ժամանակա, ոչ թե լավ չեք նայել, երկար ժամանակա։ Հին լանդիշը։ Այմար դեց իչքան ծաղիկա, չէ։ Որ խանութը մտնում է սենց է, իմիջայլից։ Ահա, յասամանն էլ արդեն խանութներ մտել։ Եղեցկության սրահել ինչ, ծենտր տարածք ես բաղացվել, կան էլ ինչ էլ լավ շենքեր երեկ մասում էլ։ Հա, շենքեր կան, այս շենքը ինչ։ Հա, այս ենք ունիս, անընդհատ էտ էի նկարում, անեի, դու որ խոսում էիր։ Հա։ Ես մայիսի 9-ը մնացել է նույնը, դե ասա, ինչի։ Շուշի ազատակրման էլ իմ աշտուն ես, ես կորխերի։ Դե Անայի ջան, դե լա Բելինսկին էլ մի հատ էլ ցույցտանք ու հրաժեշտանք։ Էլ ինչ հավեսով ընդեղ աղունիքներ են Սալդյանայդ, են կապիցիլների մեջ, չես տենում։ Այս մանիտորի մեջ նա ես ալավերովում է։ Հա, այդ նիշաների։ Հա։
Ես երեխեքը շուխուր են դրել, նկատեցի եմ արդեն։ Ես էլ Վիսարյանովիչ, թե ինչ, ոնց է։ Ոչ, Վիսարյան Գրիգորիևիչ։ Հա, դե մասնագետը դու ես։ Բայց մի ձևի տխուր է Վիլինսկին։ Երևի դասերը որ պրծնում են, հա, տենց դեմքը ընդունում։ Ինչև երեխեքի գալը։ Դե ժողովուրդ ջան, լավ մնաք։ Ստեստյուն։ Bolorin. Stations is. Stations. Ենք ախոշացինք Նոնսերվյամին հանդիպեցինք. Ինքն էլ մտարում է. Նոնսերվյամն Երևան մեջ է։